Հունաստանում, ԱՄՆ-ում, Ավստրիայում, իսկ վերջին 1 տարում Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորությունում Հայաստանի արդեն նախկին դեսպան Արման Կիրակոսյանին նախագահ Սարգսյանը հետմահու պարգևատրեց պատվոշքանշանով դիվանագիտական երկարամյա անբասիր ծառայության համար։ Այրին նշում է, մինչև կյանքի վերջին օրը նվիրված էր հայագիտությանը, դիվանագիտությանն ու Հայաստանի արտաքին գերատեսչությանը։ Ընդունելով այս բարձր պարգևը, ես վստահ եմ, որ Արմանը շատ ուրախ կլներ եւ վստահ եմ, որ իր գործը կշարունակվի եւ վստահ եմ, որ իր հիշատակը միշտ վառ կմնա այն անձանց մոտ, ովքեր առիթ են ունեցել իրեն հետ, իրեն ճանաչելու եւ իրեն հետ աշխատելու։ Ընկերական շրջապատում Արմանը լավագույնն էր նաև որպես ամուսին, եղբայր եւ հայր։ Վաղեմի ընկերոջ մասին խոսում է նախագահ Սարգսյանը։ Ուրեմն առաջարկ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին եւ նախարարությանը, որպեսզի մտածենք Արման Կիրակոսյանի անունով հայ երիտասարդների համար մրցանակ, տարեկան մրցանակ հիմնելու, որը տրվի ամեն տարի դիվանագիտության ասպարեզում 7000 տաղանդավոր մեր դիվանագետներից լավագույնին, որը տարվա ընթացքում հայլուն հաջողությունների հասել։ Դահլիճում բոլորն են հուզված, յուրաքանչյուրն իր թանկ հիշողությունն ունի։ Զորապնացականյանը պատմում է, ուսումնարտերգրում ավարտելուց հետո 91-ին, երբ վերադարձել է, Արման Կիրակոսյանն է իրեն աշխատանքի ընդունել արտգործնախարարություն։ 30 տարվա ընկերներ էին։ Արման Կիրակոսյանը ուղեցույց է յուրաքանչյուր դիվանագետի համար։ Ուղեցույց է, թե ինչ է նշանակում պարգևատրություն, նվիրվածություն իր ժողովրդին, իր պետությանը, իր աշխատանքին։ Դեսպան Կիրակոսյանը մեծ ավանդ ունի Հայաստանի դիվանագիտության ծառայության կայացման համար, ընդգծում է Զորապնացականյանը։ Նախագահն էլ շեշտում է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսորը անտիպ գործեր ունի, որոնք պետք է լույս տեսնեն։ Հասմիկ Արաքելյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։